Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում. Երևանում Բաքուն աննախադեպ համաձայնության են եկել 32 հայ գերիներ շուտով կվերադառնան տուն։ Ալիևի անակնկալ որոշումը ցնցել է ադրբեջանական ընդդիմությանը, ինչու է Բաքուն երկու ամսից գնում արտահերտ ընտրությունների։ Հայ-ադրբեջանական բանակցությունների ապագան նոր զարգացումներ մշուշոտ հեռանկարով։ Միեդի իրավական ապտակը Հրայր Թովմասյանին և երեք նախկին դատավորներին, ընդդեմ Հայաստանի դիմումը մերժված է։ Բարի լույս, մենք առաջին լրատվականի ուղիղ եթերում ենք առաջիկա ժամերի ընթացքում, տաղավարում ես Վալոդիա Մուշեղյանս, կամփոփեմ կարևոր զարգացումները կեսօրից առաջ և հետո։ Եվ այսպես Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմերը դեկտեմբերի 7-ին համատեղ հայտարարություն են տարածել, որը բնորոշվեց որպես աննախադեպ, որտեղ նշում են ուղիղ բանակցության արդյունքում ձեռք բերված պայմանավորվածության մասին, վստահության կառուցման ուղղությամբ շոշափելի քայլերի մասին։ Ըստ այդմ հայտարարվում է, որ Ադրբեջանն ազատ է Արցախում գերության մեջ գտնվող 32 հայ զինծառայողի, իսկ Հայաստանը 2 ադրբեջանցի զինծառայողի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իքսի իր միկրոբլոգում անդրադարձել է Ալիևի հետ գերիների փոխանակման համատեղ պայմանավորվածություններին։ Իսկ Ադրբեջանը հրապարակել է այն անձանց անունները, որոնց պատրաստվում է ազատել։ Մենք իհարկե այդ անունները չենք հրապարակի հետագա անճշտություններից և էմոցիոնալ դաշտ ստեղծելուց խուսափելու համար։ Ադրբեջանական ապագործակալության հաղորդումը Հայաստանին վերադարձվող անձին 20 թվականի դեկտեմբերին Հադրութի ուղությամբ ձերբակալվածներն են։ Մնացած 6-ը ձերբակալվել են սահմանին տարբեր ժամանակահատվածներում և արդեն իսկ իրենց պատժի մեծ մասը կրել են։ Նրանց թվում չկան Արցախի կալանավորված նախկին պաշտոնյաները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից մոտ 1 ամիս անց հաղորդվել էր, որ ադրբեջանական ուժերը վերահսկողության տակ են առել Հադրութի շրջանում հայկական մնացած վերջին 2 հին թաղեր և խծաբերդ գյուղերը, գերեվարելով 64 պահեստազորայիների։ Նրանց մի մասին Բաքուն վերադարձրել էր, իսկ 26-ը դեռ պահվում են ադրբեջանական բանտերում, տարատեսակ շինծու մեղադրանքներով դատապարտվելով մինչև 6 տարվա ազատազրկման։ Իրավապաշտպանների տվյալներով այս պահին Ադրբեջանում 55 հայ է պահվում, 41 ռազմագերի, Արցախի նախկին ղեկավարության 8 ներկայացուցիչ և 6 քաղաքացիական անձ։ Որպես բարի կամքի քայլ Հայաստանը իր աջակցությունն է հայտնում ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասի շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 29-րդ նստաշրջանը հյուրընկալելու նպատակով Ադրբեջանի ներկայացրած հայտին և հանել է իր թեկնածությունը։ Որպես բարի կամքի քայլ Ադրբեջանն էլ իր աջակցություն է հայտնում Հարևելյան Եվրոպայի խմբի կոպ բյուրոյին անդամակցելու համար առաջադրված Հայաստանի թեկնածությանը։ Նշվում է, որ Հայաստանը և Ադրբեջանը կշարունակեն իրենց քննարկումները վստահության կառուցման ավելի շատ միջոցառումների իրականացման վերաբերյալ մոտ ապագայում կյանքի կոչելու համար և կոչ են անում միջազգային հանրությանը աջակցելու իրենց ջանքերին, որոնք կնպաստեն երկու պետությունների միջև փոխադարձ վստահության կառուցմանը և դրական ազդեցություն կունենան Հարավային Կովկասի ողջ տարածաշրջանի համար։ Սա երեկվա ամենասպասված լուրերից մեկն էր, հաջորդիվ հասկանանք, թե ինչով է ուշագրավ այն և տեղեկատվական ինչ ֆոնի վրա է նման որոշում կայացվում։ Պայմանավորվածությունը մեծ հավանականությամբ ձեռք է բերվել Միացյալ Նահանգների դիվանագիտական աշխատանքի արդյունքում։ Համենայն դեպս հատկանշական է, որ համատեղ հայտարարությունը տարածվում է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Օբրայնի Բաքու այցից 1 օր անց, և ընդ որում նաև այն օրը, երբ Հայաստանում է Կովկասի հարցերի Միացյալ Նահանգների գլխավոր բանակցող Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն։ Ադրբեջանի իշխանությունը գերիներին պահում էր իբրև պատանդ քաղաքական հարցեր լուծելու համար։ Եթե այժմ ազատ են Արցախում, դա արդյոք նշանակում է, որ Ադրբեջանը դրա դիմաց ստացել է քաղաքական որոշակի պայմանների բավարարում։ Իհարկե հայկական կողմն էլ ազատ է Արցախում 2 ադրբեջանցու, որոնք ամիսներ առաջ հայտնվել էին Հայաստանի տարածքում, որոնց Բաքուն համարում էր իբրև մոլորյալ, սակայն կային հիմնավոր կասկածներ, որ ներթափանցել են այլ նպատակներով։
Իդեպ նրանցից մեկը նաև մարդ էր սպանել Զանգեզուրի կոմբինատի պահնորդներից մեկին։ Դժվար է պատկերացնել իհարկե, որ Բաքուն 32 հայ զինծառայողին բաց կթողներ իր երկուսին ստանալու դիմաց։ Կարևոր է իհարկե, եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վստահության կառուցման շուրջ իրապես առկա է առարկայական գործընթացը, որը կլինի հավասարակշռված, չի ենթադրի այսբերգ, որի տեսանելի մասում բարի կամքի դրսևորումներ են, իսկ ստորջերյա հատվածում անկախատեսելի եւ հանրային աչքից հեռու զարգացումներ։ Եվ դրանց իրականացման համար բարի կամքի նպատակը կլինի, ինչպես ասում են, օփյումի ազդեցություն թողնելը։ Ուշագրավ մեկ այլ հանգամանք այն է, որ ըստ էության համաձայնությունը տեղի է ունենում ուղիղ բանակցության արդյունքում, ինչը պնդում էր ադրբեջանական կողմը։ Այս հանգամանքին մենք դեռ կանադառնանք։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեծ առաջընթաց, այսպես են անվանել։ X-ում արված գրառմամբ եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյան ողջունել է հատկապես կալանավորված զինծառայողների ազատ արձակումն ու քաղաքական երկխոսության աննախադեպ բացումը։ Կողմերի միջև երկխոսության հաստատումն ու խորացումը եղել է եվրամիության գլխավորած բրյուսելյան գործընթացի հիմնական նպատակը։ Այսօրվա առաջընթացը առանցքային քայլ է, նշել է նա, հավելելով, որ այժմ խրախուսում է Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդներին շուտափույթ ավարտին հասցնել խաղաղության պայմանագրի կնքումը։ Վաշինգտոնն էլ ողջունել է Փաշինյանին եւ Ալիևին ավելի խաղաղ ապագայի հիմքեր ստեղծելու ջանքերի համար։ Անկարայից եւս արձագանքել են, Անկարան եւս ողջունում է Երևանի եւ Բաքվի միջև վստահության ամրապնդման քայլեր ձեռնարկելու որոշումը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ու Միացյալ Նահանգների Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Յակո Միսկի խմբի համանախագահ Լուիս Բոնոն քննարկել են տարածաշրջանային անվտանգությանը եւ կայունությանը վերաբերող հարցեր։ Արտգործնախարարությունը փոխանցել է հայկական կողմը, դրական է արձագանքել Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինքենի Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպան առաջարկին։ Երեք խորհրդանում խոսնակ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման վերաբերյալ պայմանավորվածություններ կամ քննարկում այս պահին չկա։ Սիմոնյանը միևնույն ժամանակ շեշտել է, հայկական կողմը պատրաստ է բանակցությունների։ Հիմա եկել ենք այսքան գործ են կարել, կարելի է հասնել։ Այո, կարելի է հասնել, եթե Ադրբեջանի նախագահ սկսի դրական քայլերից։ Օրինակ, փոխի իր ռետորաբանությունը, օրինակ, գա այն հանդիպումներին, որոնք տարբեր հարթակներում կազմակերպում են եւ վերահաստատի այն, ինչ որ ինքը ասել է հանդիպումների ժամանակ։ Իդեպ դեկտեմբերի 11-ին Բրյուսելում տեղի կունենա Արևելյան գործընկերության արտաքին գործերի նախարարների համաժողովը։ Միջոցառմանը կմասնակցեն ծրագրին անդամակցող 6 պետություններից 5-ի՝ Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գրատեսչությունների ղեկավարները։ Համաժողովում նախագահելու է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը, որը օրերս իդեպ կոչ էր արել Ադրբեջանին պահպանել եւ երաշխավորել Ղարաբաղի հայերի իրավունքները, այդվում սեփական տներ վերադառնալու տեղահանվածների իրավունքը։ Բորելը հիշեցրել էր, որ Եվրամիությունը դատապարտել է Ադրբեջանի սեպտեմբերյան ռազմական հարձակումը Լեռնային Ղարաբաղի դեմ, քննադատել մարդկային զոհերն ու Ղարաբաղի հայերի զանգվածային գաղթը, որտեղի ունեցել բռնության պատճառով։ Իդեպ մենք արդեն ներկայացրել ենք, թե ինչպիսի հիստերիկ արձագանք էր տվել ադրբեջանական կողմը։ Այս կարևոր թեմաների շուրջ այս պահին զրուցել եմ քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ։ Բարոդ ես, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ եկաք մեր տղավար։ Երեք շատ կարևոր մի իրադարձություն է տեղի ունեցել արևմտյան մայրաքաղաքներից, աննախադեպ են որակել այդ իրադարձությունը։ Ըստ էության Երևանի եւ Ադրբեջանի ուղիղ բանակցությունների արդյունքում, որի մասին մենք քիչ բան գիտենք, հայտնի է դարձել, որ առաջիկայում գերիների փոխանակում է տեղի ունենալու 32-ը 2-ի հարաբերակցությամբ։ Նախ այս գործընթացը գնահատենք եւ այն ուշագրավ շեշտադրումը, որ սա տեղի ունենում ուղիղ երկխոսության արդյունքում, ինչի պնդումն անում էր օրերս Ադրբեջանը եւ ըստ էության հասել այդ նպատակին։ Դե որ 32 հոգի վերադառնալու են տուն, դա հոյակապ է, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար դա առաջնային նպատակներից մեկը պետք է լինի, մինչև վերջ բոլորին, անկախ իրենց նախկին դիրքի համոզմունքների եւ այլն, վերադարձը հայրենիք, սա լավ է։ Հիմա Ադրբեջանի տեսակետից իրենք արդեն տարածում են ամենուր, որ սա
երկոմ ուղակի բանակցությունների արդյունք է եւ խնդիրը նաեւ դա չէ եւ մեկնաբանում եմ որ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս որ մեզ միջնորդներ պետք չեն եւ այլն եւ այլն Ադրբեջանը ծանր իրավիճակում է մենք դրա մասին խոսել ենք նաեւ այս տարաղաբարում ես կարծում եմ որ վերջին անկախություն ձեռք բերելուց ի վեր այսպիսի արտաքին ճնշման տակ Ադրբեջանը երբեք չի գտնվել նույնիսկ այն ժամանակ երբ Regimul și consolidarea spesnahnaka, șergeanul, martul iravunknerii, pastoren, zangvața in, haftum neriergenum, ai sor drang, e vas arcaen, ai sor pescan, ai sor arten, cicandimuțiun ca ca iracan, bolos nerankov, kir, carogan zain, barca stel, cam drsumen, cam bantumen, cam vahetsacen, vor pescanon, zangvața in, martul iravunknerii, haftumen, carica cilinu. Iarke bați me ce încaroh cenășel vor șaerii în de parață, dar hen zangvața în martui la muncării hatume, ai el miceați gă în maștab deni. E vincere ine gherpe ce în el ai spesi ce înșmantac, e evident pe că ai ce înșmantac este durzgal, întrapez ieri cu linume talberea, cum e că zici umez, nici harțe în gone, e te voce în borceacan, e miceați gă în anunțeană, tu se stai, vor du ani ca ne-l vadă ce. Եվ կա երկրորդ տարբերակը, այսպես ասած, զոհի հետ պայմանավորվել։ Հիմա մենք երկրորդի հետ գործում ենք։ Մենք գործում ենք երկուսի։ Ինձ թվում է Արևմուտքը դա անցնում է որպես առաջին դեպք, բայց Ադրբեջանը դա անցնում է հենց որպես երկրորդ տարբերակի հաջողակ իրագործման գործընթաց։ Իրենք ցույց են տալիս, որ ահա հայեր, նայեք, մենք կարող ենք ինչ-որ հարցերում պայմանավորվել։ Բառացիորեն եւ ես մի քիչ անկեղծ ասած վրթոված եմ որ այդ բառերը հնչել են H1-ով եւ թուրքական լրագրողը մեզ համոզում էր որ Հայաստանը դատապարտված է լինել միայնակ չունենալ դաշնակիցներ այ Ադրբեջանը եւ Թուրքիան դրանք բնականոն դաշնակիցներ իսկ Հայաստանը միայն կարող է այդ երկուսին բավարարելով բոլոր հարցերում խաղաղ գոյակցել այդ երկու դաշնակից եղբայր երկրների հետ։ Հիմա նայեք ինչ է կատարվում, մեզ ուզում են համոզել, որ մեր օգնությամբ իրենք պետք է դուրս գան այդ ճնշման տակից եւ իրենք ինչ որ հարցերում երախտապարտ լինելով զիջումների կգնան։ Օրինակ այս 32 հոգու հետ կապված զիջումը Այլի մարդիկ Արամատյան ճնշումը փորձում եմ թոթապել Հայաստանի հետ ուղիղ, հա? Դա միակ միջոցն է իրենց։ Եթե չասեմ, ուրեմն պետք է ընդունել ինչ է եվրոպական ամերիկյան ծրագիրը պետք է ընդունել։ Հայաստանի հարաբերության այդ հաշտության պայմանագիրը կնքել, իսկ Արցախից զորքերը հանել, թույլ տալ, որ ՄԱԿ-ի ներկայացություն գա։ Հատուկ ծրագիր սկսվի հայերի վերադարձի եւ այլն երաշխիքների եւ բանակցություններ կարգավիճակի շուրջ դուք մտածում եք որ Ալիևը դրան պատրաստ է այսինքն սա այսբերգի երևացող կողմն է որը մեզ համար շատ լավ է բայց դրա ստորջերի հատվածը ես լիքը ռիսկեր երեք զրուցում էի հարավելագետ Արմեն Պետրոսյանի հետ ինչ շատ դուր եկավ իր առաջարկը, այսպես ասենք, հա գնահատականը, որ Հայաստանը պետք է նույն կերպ բարվի, ինչպես եւ Ադրբեջանը։ Այսինքն այն մասում, որ իրեն օգուտ է, օրինակ, գերիների վերադարձածի, այո, շատ լավ է եւ այլն։ Բայց քաղաքական, որ հաջորդ օրը ասի, դե գնացինք Վաշինգտոն կամ Բրյուսել, այլ տեղերում ես որևէ քննարկելու ոչինչ չունեմ։ Ես նորից եմ կրկնում, եթե Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը մտածում է, որ ծառայություններ մատուցելով Ալիևին նա կստանա Ալիևի բարյացակամությունը եւ դա ինչ որ մեզ կապահովի երկարատև խաղաղություն, հաշտություն եւ այլն, ապա դա բացարձակապես այդպես չէ։ Հենց իմաստը Հայաստանին աշխարից կտրելու այս ռեգիոնում փաստորեն դերելու, պարպակելու Հայաստանի հետ վարվել այնպես, ինչպես ցանկանում են եւ որևէ ուշ իրապես բացի հայտարարություններից արդեն միջամտել չի կարող։ Պարոն Ովանսյան, փաստացի ստացվում է մի իրավիճակ, երբ որ
Արևմուտքի կամ Վաշինգտոնի ավելի կոնկրետ ճշմարտ արդյունքում Ադրբեջանը նաև հնարավորություն կա, որ վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Օբրայնի X-ի էջում գրառումը բավական հստակ այդ մասին էր, հա, այսինքն ամբողջ բանակցությունները ամփոփում է, որ սպասում ենք ձեզ Վաշինգտոնում։ Հայաստանը հայտարարում է, որ պատրաստ է Վաշինգտոնում քննարկել։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ ընդհանրապես հումանիտար հարցերի շուրջ կա որոշակի, հա, դեռևս սառույցի հալեցման process, այդ բանակցությունները ձևական չեն լինելու, որովհետև երբ որ ասում ենք Կովկասի ընդհանրական հարցը, ռեգիոնալ եւ ոչ ռեգիոնալ դերակատարները չեն փակել, չի կարող փակվել Հայաստան-Ադրբեջան հարցի վերջում։ Դեք այդ ոչ թե ձևական բնույթ, այլ ես կասեի սիմվոլիկ բնույթ է, բայց դա այս դեպքում կարևոր է ցույց տալու համար, որ Արևմուտքը վերահսկում է գործընթացները, որ Արևմուտքը ոչ միտեղ չի գնում, այլ ընդհակառակը էլ ավելի է ներթափացում հարավային Կովկաս, եւ դա ընդհանուր հարավային Կովկասը պայմանական չակերտավոր վերցնելու պլանի մի մաս է, շատ կարևոր, եւ այդ պլանի մեջ ներգրաված է եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրամիություն, եւ առանձին Եվրամիության անդամներ, ինչպիսին են Ֆրանսիան, Գերմանիան եւ Մեծ Բրիտանիան իր մասով։ Եվ այս մեծ ծրագրի իրագործման համար անհրաժեշտ է, որպեսի մոնոպոլ դառնա պլատֆորմը արևմտյան քննարկումների եւ հաշտեցման։ Հիմա Արևմուտքը չի կարող երաշխավորել, որ մեկ շաբաթից կունենաս այն պայմանագիրը, որ սպասվում է, կամ այդ պայմանագիրը բխում է լիովին կրկնում եմ, բխում է Հայաստանի Հանրապետության շահերին, առանձին մասերով գուցե եւ բխում է, բայց իրենք կարող են խոստանալ, որ կանեն ամեն բան եւ անում են, որպեսզի այդ շրջանում լինի խաղաղություն եւ հարցակում Ադրբեջանի կողմից չլինի Հայաստանի վրա, եւ իրենք կարող են երաշխավորել, որ հայերի իրավունքները Արցախում մոռացված չեն լինի, այսինքն մոռացության չեն տրվի։ Այդ ամենը, եթե նայենք Armenia Protection Act-ը, հաստորեն Ամերիկան այդ կարմիր գծերը Հայաստանի հետ կապված հրապարակայինորեն է գծել եւ օրենսդրորեն հաստատել, հենց նրա համար, որպեսի Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ գործընթացը չընկալեն որպես ճշնամական, որպես իրենց Ադրբեջանին ենթարկեցնելու կամ Թուրքիային ենթարկեցնելու գործընթաց։ Այնտեղ միանշանակ կարմիր գծերը գծված են, ինչը չի լինելու։ Պարզապես Ամերիկան ինքն իրեն արգելում է այդ կարմիր գծերից դուրս գալը։ Իսկ եթե նույնիսկ Միացյալ Նահանգները իրեն արգելում է, ուրեմն դա չի կարելի նաև Ադրբեջանին, Թուրքիային եւ այլն։ Պարոն Ավանյան, շատ հետաքրքիր կլինի, թե Կրեմլը ինչպես կարծագանքի այս ուղիղ երկխոսության արդյունքում պայմանավորվածությունների, որովհետև հենց օրեր առաջ, երբ Օբրայնը պետք է Բաքու ժամաներ, Մոսկվայում Լավրովը եւ Բայրամովը քննարկեցին, եւ Լավրովը մի հայտարարություն արեց 3+3-ի մասին եւ ասաց, սա Ալիևի նախաձեռնությունն է, եւ հետաքրքրվում է Բայրամովի տեսակետի հետ կապված, հիշեցնելով, որ այս նախաձեռնության շրջանակից դուրս պետք է չգա Ադրբեջանը։ Փաստացի ինչ ակնկալենք Կրեմլից այս առումով։ Գիտեք ինչ, բոլոր դեպքերում Ռուսաստանը շագրգռված է, կամ հակառակը ասենք, շագրգռված չէ Արևմուտքի մոտ, Արևմուտքի այսպես ներթափանցման, եւ իրենք անդելու են ամեն բան, որպեսզի դա չստացվի։ Եթե իրենք փաստորեն կարելի ասել քողարկված ողջ ունեցին Մեծ Բրիտանիայի ակտիվացումը, հակադրելով դա Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի փաստորեն միջամտությանը, ապա իրենք այսպես հարաբերական չարիքի սկզբունքից ելնելով պատրաստ են նաեւ այս տարբերակին։ Կարևորը, որ արևմտյան հարթակները դադարեն գույություն ունենալուց, Բրյուսել, Վաշինգտոն, այդ Պլահա եւ այլն, Գրանադա, այդ գիծը շարունակություն չունենա։ Եթե հիմա այդ ինչ սոուսի տակ կարվի, թե ինչ տարբերակով, թե անունը կդնեն 3+2, անունը կդնեն երկկողմանի, Ռուսաստանի միջնորդությամբ, դա իդեալն է իհարկե, իդեալն է իրենց համար։ Կարևորը, որ արևմտյան հարթակները փաստորեն դադարեն գոյություն ունենան։ Ինչպես իրենք թաղեցին Մինսկի խումբը, ինչպես իրենք են պատկերացնում, որտեղ երկու այլ համանախագահները այնքան էլ համամիտ չեն, որ Մինսկի խումբը թաղված է, այնպես էլ իրենք ուզում են թաղել ցանկացած արևմտյան միջամտություն։ Բայց անպայման պետք է ասեմ, որ Վրաստանի եվրոպական միության մեջ կարգավիճակի բարձրացումից հետո դեպ դեկտեմբերին է մոտ օրերս, այո,
Այդ ամենը արդեն կրելու է շատ պայմանական բնույթ, դիմադրությունը արևմուտքի ներթափանցմանը, արևմուտքը մի ահռելի մեծ քայլ է անում դեպի Վրաստան, Հայաստան, և երկխոսում է Ադրբեջանի հետ, ցույց տալու համար, որ արևմտյան այլ ընտրանքը զարգացման Ադրբեջանի համար, թեկուս Եվրամիության շրջանակից դուրս, որպես արտաքին խաղացող, շատ ավելի շահեկան է գոնե վերնախավի համար ադրբեջանական։ Տեսեք, այստեղ շատ հետաքրքիր հնչեց, երբ որ Ալիևը անակնկալ հայտարարեց, որ գնում է արտահայտությունների 2 ամսից, սա հետաքրքիր թայմաութ է այս զարգացումների շուրջ։ Արտաքին ազդեցություն է սա, ինչ է, այստեղ մի քանի հնարավոր տարբերակներ։ Ժամանակ շահել, իրենք բոլորը սպասում են նոյեմբերին Ամերիկայի Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններին և հույս ունեն, որ Բայդենի ադմինիստրացիան, որ հետ չեն կարողանում լեզու գտնել, կպարտվի և կգա դիցուկ Թրամփը կամ 20 թվականից առաջվա սցենարը կլինի, որ Ադրբեջանը նույն տրամադրությամբ գնացած այդ։ Իսկ դա ժամանակ շահել է, ամիսներ շահել է ընտրություններից առաջ, հետընտրական եւ այլն եւ այլն, դա բավական շատ ժամանակ է։ Երկրորդը այդպեսի բան առնում են, երբ որ դու կտրուկ քաղաքական իշխող քայլերի պետք է դիմես եւ պետք է ցույց տաս, որ ժողովուրդը աջակցություն եւ սա ունի մյուս կողմը, որ ժողովրդին ասես, որ դուք մասնակիցն եք այս ամեն ինչի։ Ես չեմ միակ մեզ հայտնի ֆրազը պատասխանատուն, այլ մենք բոլորս ենք պատասխանատուն, ինչ կլինի սրանից հետո։ Դա կարող է լինել շատ տարբեր բաներ, դա կարող է լինել շատ թե քիչ ընդհանուր առմամբ արևմտյան պլանին զիջելը, դա կարող է լինել ընդհակառակը էսկալացիա, նոր պատերազմի սանձազերծում Հայաստանի դեմ։ Ինչ ավելի գլոբալ։ Ռուսաստանի այդ մերձեցում և փաստորեն Ռուսաստան-Բելարուս առանցքին միանալ, ընդհուպ միջև։ Նայեք ինչ տարբերակներ են, որքան շատ են։ Բայց բոլոր դեպքերում Ալիևը հենվելու է այդ այսպես կոչված ընտրությունների արդյունքի, ես կարծեմ 85%-ից ոչ պակաս ստացած ձայների վրա։ Բայց հետաքրքիր մի հանգամանք, պարոն Հովանեսյան, կարծես թե միևնույն ժամանակաշրջանում են Ռուսաստանն ու Ադրբեջանը գնում ընտրությունների, փետրվար, մարտ, ցանկ պատական զուգադիպություն։ Ադրբեջանում եթե չեմ սխալ մաշնանն էին, բայց նախորդ արտահերտ ընտրությունները հենց փետրվարին անցկացվեցին։ Հիմա այս փետրվարին է հայտարարել։ Դա ցիկլը փոխվեց, որ որովհետև հաջորդ փետրվար չէ, այդտեղ խնդիր կա, հա։ Ինչով է դա պայմանավորված, չգիտեմ, բայց երևի թե ավելի հեշտ է տարվա սկզբին այդ հարցը լուծել եւ հետո տարվա ողջ ընթացքում արդեն սկսել գործել այնպես, ինչպես պլանավորել ես։ Իսկ գուցե այն դրամաբանությունը էլ աշխատում, որ աշխարհը, որը ռուս-ուկրաինական պատերազմով հետաքրքրված լինելով, ուշիշով նաև հետևել է ռուսական զարգացումներին եւ շեղվելու է ըստ էության Ադրբեջանում այդ ընտրական պրոցեսը։ Դե դուք մտածում եք, որ որևէ մեկ աշխարհում սպասում է, որ այնտեղ նույնիսկ ազատ ընտրություններ կարող են լինել։ Նկատի ունեք Ադրբեջանը թե Ռուսաստանը։ Եվ այնտեղ եւ այնտեղ եւ այնտեղ։ Այնպես որ ես կարծում եմ ընտրությունները հայտարարվելու են, որ դրանք ազատ չեն կամ դա պարզ է։ Հիմա Ռուսաստանի պատ մի հետաքրքիր բան կա, որ դեռ 20 թվականից առաջ արևմուտքը հայտարարել էր, որ Պուտինը եթե դնի իր թեկնածությունը 24 թվականին եւ հաղթի, բնականաբար եթե դնում է, ապա նա արևմուտքի համար դառնում է Ապուլինի ղեկավար, ինչպես Լուկաշենկոն է հիմա։ Եթե նկատել եք, իրեն չեն լուսանկարվում դիվանագետները, որոշ երկրները գալիս են, բայց իրեն ագրեման չեն հասնում։ Բոյկոտում են։ Բոյկոտում են։ Նույնը սպասում է Պուտինին արդեն ոչ միայն Ուկրաինայի պատերազմի պատճառով, այլ նաև ոչ լեգիտիմ լինել։ Ոչ լեգիտիմ, դա նշանակում է, որ ինքը դառնում է արևմուտքի տեսակետից ոչ բանակցելի։ Իսկ դա փոխում է ողջ հերանեկարը ռուս-ուկրաինական պատերազմի հանգուցալուծման։ Այսինքն արևմուտքը ասելու է, լավ, ուզում ենք խաղաղություն ասենք, հա, կամ հրադադար, բայց օրինական ղեկավար բերեք որևէ մեկին, որ հետ մենք կարողանանք բանակցել։ Այնպես որ այդ խնդիրը Ալիևն ունի, թե ոչ։ Այդ խնդիրը Ալիևը դեռ չունի, իր բռնապետ լինելը ֆիքսված է, ոչ ազատ երկիր լինել Ադրբեջանի ֆիքսված է, բայց լեգիտիմությունը որպես Ադրբեջանի ղեկավար կասկածի տակ դեռ
չի դրվում։ Պարզապես մի խնդիր կա, Ալիևը դեռ շարունակում է խնդիր ունենալ, այսպես ասած, միջազգանորեն լեգիտիմացնել 44 օրյա պատերազմը եւ սեպտեմբերի 19-ի ավեկչությունը։ Որակա այս ընտրությունները նման հարց կարող են լուծել Ալիևի համար։ Ոչ, չեն կարող լուծել, որովհետեւ այդ ամեն ինչ արդեն ֆիքսվում է փաստաթղթերում։ Արևմուտքը մեծ մեծ փորձ ունի նմանատիպ իրավունքների ոտնահարումը ֆիքսելու տարբեր փաստաթղթերում եւ դա դառնում է արդեն երկարատև գործողության զենք, որը կարող է պայթել ցանկացած պայի։ Այդպիսի դեպքեր շատ են եղել եւ դրանցից մեկն էլ հիմա կատարվում է։ Գետ մեկ միջազգային փաստաթուղթ չկա, սկսած Եվրամիության մակարդակով, ՄԱԿ-ի մակարդակով, դատական որոշումների մակարդակով, որոնք գոնե հերրավոր, հերրակա կարգով լեգիտիմացնեն այդ գործողությունները։ Եվ Ադրբեջան, ինչպես Թուրքիան միջի այսօր չի կարողանում Հյուսեին Կիպրոսի փաստորեն զավթումը լեգիտիմացնել։ Իդեպ այստեղ նաև թուրքական գործոնին անդրադառնանք, որովհետև ես ինչպես նշեցի, շատերն են նշում, որ չփակելով Կովկասի հարցը անհնար է փակել հայ-ադրբեջանական հարցը։ Թուրքիան զուգահեռ մենք տեսնում ենք Հունաստանի հետ բավական ինտենսիվ հարաբերություններն է հաղթահարում։ Էրդողանը Հունաստան այցեր ունեցել եւ հուշագիր էին ստորագրել։ Այս առումով զարգացումներ են փորձում։ Ուրեմն Հունաստանը եւ Թուրքիան բարեկամական երկրներ չեն դառնալու։ Ինչպես Էրդողանն է հայտարարում, չէ՞։ Դա այդ բոլոր պայմանագրերը Թուրքիայի համար ընդհանրեն միջոց են ցույց տալ արևմուտքին, որ ինձ պետք է հետև 16-ը վերջիվերջո վաճառվեն։ Հունաստանի համար եւս մի երաշխիք է, որ պատերազմ չի լինի, բախում չի լինի, որտեղ որ Էրդողանի ռեժիմից կարելի է սպասել ինչ ուզ, ինչ ասես։ Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցության շնորհիվ Հունաստանը այնպեսի մեծ առաջընթաց ունի ռազմական առումով, ռազմական տեխնիկայի, որ Թուրքիային դա անցալում է որպես իրեն անվտանգության համար մեծագույն վտանգներից մեկը։ Եվ դե թուրքական դիվանագիտության տեսակետից, եթե ուժով մի բան չես կարող կանգնեցնել, պետք է գնալ պայմանավորվել, պայմանագրեր կնքել, վաղնև այդ դրանք մոռանալ, եթե դրա կարիքը կլինի կամ վաղը չէ միսորը եւ այլն։ Սա ընդհանրապես Թուրքիայի համար միջոց է, ա ցույց տալ, որ հարևանների հետ զրոյական խնդիրների ենք մենք ձգտում եւ որևէ պատճառ չենք տեսնում մեզ F-16-ը չվաճառելու։ Հայտարարել են, որ Շվեդիայի ՆԱՏՕ-ն ուղղել լուծում են ամեն ինչ, չէ, ամեն ինչ արդեն այսպես ասում են, բայց սպասում են F-16-ը։ Իսկ սահման բացելու հարցում հղում են անում Ալիևի վրա, ասում են մեծագույն հաճույքով կբացեինք, բայց մեր դաշնակից Ադրբեջանը դրան դեմ է եւ միչեվ չկարգավորվեն այդ հարաբերությունները, մենք չենք կարող սահմանները բացել։ Այսինքն իրենք ընդհանրապես աշխարհին ասում են, որ այն բացը, որ հիմա մենք ունենք մեր ռազմական, այսպես անվտանգային համակարգում, թույլ տվեք լրացնել։ Սա եւս մեկ անգամ դաս է մեր վերնախավին եւ մեր կառավարությանը, որ ռազմական բալանսն է որոշում պահվածքը։ Այո։ Հիշեք Թուրքիայի հռետորաբանությունը 1 տարի առաջ Հունաստանի հետ կապված։ Նույնիսկ պատերազմի շեմին էին։ Բացի պատերազմից ասում էին, որ կջախջախեն, կվոտատակ կցեն Հունաստան պետությունը։ Այսօր ժպտալով այդ ասիական այդ բանով, կծնանքով գնում են եւ 20-ից ավել պայմանագիր են ստորագրում։ Սա ցույց է տալիս, որ Հայաստանը ինչպես էլ բարելավի իր հարաբերությունները հարևանների հետ, ես նկատի ունեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի լավագույն միջոցը ռազմաքաղաքական, շեշտում ռազմաքաղաքական, այսինքն նաեւ դաշինքների մասին է խոսքը, բալանսի վերականգնումն է, եւ մեր հետ կսկսեն խոսել բացարձակապես, բացառապես այլ լեզվով։ Իդեպ այս ֆոնին կարելի անդրադառնալ նաեւ Հանրապետության խորհրդի քարտուղարի նախ Միացյալ Նահանգներ, հետո Լոնդոն այցերին, որտեղ եւս շեշտադրվեց նաեւ Հայաստանի եւ այդ երկրների ռազմական համագործակցության շերտեր։ Որոշումը արդեն կայացված է։ Հայաստանի կողմից որոշումը կարող է լինել մեկը՝ ընդունել այդ օկնությունը, թե չընդունել։ Այն որ ռազմական բալանսը խախտված է ծայրահեղ ձևով եւ դա ստեղծում է վտանգներ, եւ Ադրբեջանը փաստորեն դառնում է փոքր Գերմանիան, ես նկատի ունեմ Հիտլերյան Գերմանիան տարածաշրջանի, իհարկե շատ ավելի կախյալ այլ երկրներից, տարբերությունը դա է, եւ փաստորեն ուղղորդվելով այլ երկրների շահերից նաեւ կարող է անընդհատ լարման մեջ պայել ողջ տարածաշրջանը, դա նորմալ չէ։ Եվ երբ որ Վրաստանի վարչապետը Թիբլիսիում
Pașiniani ներկայությամբ ասաց, որ պետք է վերակազմվի փաստորեն ռազմական բալանսը եւ Վրաստանը չի կարող արգելել Հայաստանին զբաղվել իր անվտանգությամբ, դա ընդամենը 2-3 օր կամ մի քանի օր անց էր հայտարարությունից, որ թեկնածությունը առաջարկվում է, դա ինձ թվում է հենց, այսինքն կարծ համոզված եմ, որ արեմտյան պահանջներից մեկն էր, որ այդ իրողությունը պետք է ընդունի նա Խոչընդոտի Վրաստանը, եւ Վրաստանի ինչպես նախկինում եղել էր, այո, բազմիցս էր եղել, փաստորեն կարելի է ասել, որ Վրաստանի վարչապետի շուրթերից արեմտյան կոնցեպտը եկավ, եւ մենք ընդամենը պետք է առավելագույնը ստանանք հիմա։ Տեսեք, պարոնով այսան, մենք խոսեցինք Ադրբեջանի թայմաութից այդ երկու ամիս ժամանակից, նախ դա մեզ համար ինչ ժամանակահատված կարող է լինել, և շատ հետաքրքիր է, որ ռուս-ուկրաինական ճակատում զարգացումները կարող են, ինչպես օրինակ շատերը կանխատեսում են, առաջկայում հանգուցալուծվել նկատի ունեն ռուսների հաղթանակով, համենայն դեպս արևմտյան լրատվամիջոցներն այդպես մանավանդ, երբ որ հանրապետականները այսպես վիժեցրին գործընթացը Ուկրաինային աջակցելու, այս ֆոնին դիտարկենք նաև այս երկու ամիս սպասելը կարող է կապ ունենալ նաև այդ զարգացումը, ուրեմն ռուսները հաղթելու որևէ հնարավորություն չունեն, բայց իրենք, եւ դա շատ ռուսավարի է, երբ որ պատերազմի սկզբում ջախջախիչ պարտություններ է սկրում, եւ այդ թվում նաեւ ինքնատերորի միջոցով, հիմա գիտեք քանի 100 գեներալներ, գնդապետներ, փոխգնդապետներ դատի տակ են, քննության տակ են Ռուսաստանում, այսինքն ռեպրեսիվ մեթոդներով վերակառուցում ես, այդպես եղավ երկրորդ աշխարհամարտը, սկսած ռուս-շվեդական պատերազմը 18-րդ դարի սկիզբ, ֆիննական պատերազմը, ռուս-ֆիննական առաջին մասը, երկրորդ մասը, բայց դա ամենևին են չի նշանակում, որ ռուսները հաղթելու են, ռուսները հաղթելու որևէ ռազմավարական հնարավորություն չունեն, այլ խնդիր է, որ իրենք ուզում են ստատուս քվոն պահել, եւ դա հաղթանակ է իրենց տեսակետից, մնալ այն դիրքերում, որում, այո, ես կարծում եմ, որ հանրապետականների այդ պարզը Բայդենին վնաստալու ցանկությունը շատ մեծ է, եւ իրենք գնում են այդպիսի քայլերի, բայց դա ամբողջ ՆԱՏՕ-ի, բայց Ռուսաստանի ներթափանցումը Եվրոպա, եւ փաստորեն մի եւս մի նացիստական Գերմանիա էլ ավելի շատ ավելի մեծ միջուկային գոյությունը, ամենևին ամերիկյան վերնախավի եւ ամերիկյան ժողովրդի եւ պետության շահերից չի բխում։ Ես համոզված եմ, որ այս հարցը լուծվելու է հոգուտ Ուկրաինայի, եւ ուկրաինացիները գարնանը արդեն ի վիճակի կլինեն, եթե ոչ վերջնականապես հաղթելու, այլ բավական մեծ առաջընթաց ունենալու։ Բայց տեսեք, նաև շատ է խոսում Ուկրաինայի ներսում քաղաքական որոշակի խմորումներից, օրինակ ընդհուպ մինչև Զելենսկու փոխարինում, ուրեմն դա նորմալ երկիր է, Ուկրաինան ունի ժողովրդավարության դարերով եկող ավանդույթներ, կազակական դեր, եւ դեռ կազակների մոտ, եթե ինչ որ կազակների մի մասը համարում էր, որ Կոշևոյի ատամանը, որին իրենք ընտրում են իրենց ռազմական լիդեր, այնքան էլ լավ չի ղեկավարում գործընթացները, կարող են իրեն փոխել կամ գոնե բողոք հայտնել եւ այլն, դա Ուկրաինա է, դա Ռուսաստան չէ, ամեն ինչ հնարավոր է, նորմալ process է դա, դա իրենց համար դա շլրիվ նորմալ, իրենց համար դա նա, ես մի ուկրաինացի այսպեսի կատակարես ասեց, ուկրաինացի ժողովրդի կեսը սպասում է, եթե պատերազմը բացնու վերջանալու, որպեսի չէլ չընտրեն Զելենսկուն, եւ դա նորմալ է, ազատ երկիր է, այդպես էլի, բայց ամեն դեպքում մեզ համար շատ կարևոր է, որպեսզի նաև այդ զարգացումները հետևենք, ի վերջո եթե Ռուսաստանը տեսականորեն որոշակի հաջողություններ հասնի, դա չի սահմանափակվելու Ուկրաինայով, եւ միանշանակ այդպես է, միանշանակ այդպես է, Ռուսաստանի նման ռեժիմները պետք է պահել սահմանափակ վիճակում, ես չեմ վախենում այդ բառը, ճնշված վիճակում, որովհետեւ այլընտրանքը իրենց ճնշումն է մնացածի վրա, այդ երկիրը արժանապատ, այդ երկրի ղեկավարությունը արժանապատվությունը հասկանում է ուրիշներին տիրելու, դա կալվածատիրոջ պատկերացումներ են ազատության մասին, ոչ թե ազատ քաղաքացու, այսինքն ես ազատ եմ, որովհետև ունեմ ճորտեր, իսկ եթե մենք ուզում ենք այդ ճորտերից մեկել մենք լինենք, ուրեմն դա վատ է։ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան հետաքրքիր զրույցի համար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, լսեցինք քաղաքագետ Արմեն Հովանեսյանին։